Խորհրդանի նախագահ, հարգելի գործընկերներ, մեզ հետևող սիրելի քաղաքացիներ, պարոն Ալեքսանյան, ճիշտ եք, խորհրդանը սպառել է իր քաղաքական օրակարգը եւ դրա վկայությունն է առայ վերջին հարցումները, որտեղ որ խորհրդարանական ընդդիմությունը համապատասխանաբար 1-2% ուրեմն տոկոսն էր եւ քաղաքացիական պայմանագրից հետո առաջին տեղում Վարգավաճ Հայաստանն էր. Եվ ակնհայտ է, որ առնվազն Հայաստան Դաշինքի եւ Հանրապետական Կուսակցության ուժեղ կողմը ինստիտուցիոնալ քաղաքականությունը չէ։ Եվ այնուամենայնիվ հարգելով են քվեն, որով հայտնվել է Հանրապետական Կուսակցությունը խորհրդարանում, արձագանքեմ իրենց գործադիր կառույցի կողմից վերջին հայտարարությանը, որտեղ որ ասում են, որ ուրեմն մենք ընդունելով կանոնակարգը խաթարում ենք տարածքային ամբողջականությունը Հայաստանի եւ տարածքային լրջագույն զիջումներ պարունակող գործընթացն ենք մեկնարկել։ Հիմա ուզեմ հարցնեմ, հանրապետականից հետո հայրենիքն է խեյրում լին կամ օրինակ Բաղանիս այրումը, որ ինչ որ ընթացք է, որով մենք հայրենիքը մաս-մաս տալիս ենք, կամ ես անգամ չգիտեմ Տիգրան Աբրահամյանին այդտեղ արձագանքեմ, թե պաշտոնական Բաքվին, որ սահմանադրությունը կրկնեմ քանիցս Հայաստանի ներքին օրակարգն է, մեկ Տիգրան Աբրամյանն է Սամբյոնից խոսում, մեկ Բաքվի խորհրդանում է խոսում էր սահմանադրության փոփոխության անհրաժեշտությունից կամ դրան միտված քայլերից։ Ես իհարկե ափսոսում եմ, որ մենք այս հայտարարությունների ժամը չենք օգտագործում ապագայի մասին խոսակցություն ունենալու համար, բայց որպեսզի մեր խոսակցությունը վերջապես լինի ապագայի մասին, ես կարծում եմ, որ հաջորդ խորհրդանական ընտրություններում խորհրդարանում տեղ կզբաղեցնեն քաղաքական ուժեր, որոնք իսկապես հայացք ունեն դեպի ապագա, եւ ինքս կնախաձեռնեմ այս խոսակցությունը, ելի հղումանելով այս վերջին հարցումներին Արայայի, որտեղ որ մեր քաղաքացիները հաստատում են 56%-ը, որ ապագան տեսնում են Եվրոմիության հետ խորը եվրոպական ինտեգրման օրակարգում, այսինքն վերահաստատվում է այն, ինչ մենք ասում ենք տարբեր միջազգային կառույցներում, սիրելի գործընկերներ, այո, հայ ժողովուրդ ունի եվրոպական նկարտումներ եւ մեր քաղաքականությունները մշակելիս մենք հաշվի ենք առնելու այս եվրոպական նկարտումներն, ասեմ ավելին, հարցվածների մեծ մասը, գրեթե 50%-ը գոհեին վարվող քաղաքականությունից, այսինքն կարող եմ ենթադրել քաղաքացիական պայմանագրի կողմից տարվող քաղաքականությունից, բայց առիթից օգտվելով մեր արտախորհրդանական ուժերին պետք է դիմեմ, հատկապես նրանց, ովքեր եվրոպական ինտեգրման ջատագով են։ Ինձ անհանգստացրել է այս հարցումներում մի սլայդ, որը մասնավորապես բացահայտում է, որ մեր քաղաքացիները Եվրոմիությունը ասելիս պատկերացնում են անվտանգային կառույց։ Այստեղ ես ձեռք եմ մեկնում մեր արտախորհրդանական ուժերին, խնդրելով, որպեսզի մեզ հետ միասին մեր քաղաքացիներին էլ ավելի մանրագրկիտ նկարագրեն ինչի մասին է Եվրոմիությունը, ինչ գործառույթներ ունի, ինչ լիազորություններ, եւ ես վստահ եմ, առավել քան վստահ, որ միասնական աշխատանքի պարագայում այն օրը, որ Հայաստանի Հանրապետությունը որոշի դիմել, կլինի դա հարաքվե, կլինի դա այլ միջոցառումներ, մեր քաղաքացիները շատ ավելի իրազեկված որոշում կկայացնեն, եւ այլևս առնվազն ժողովրդավարությունը, որպես Եվրոմիության բարձրագույն արժեք, անշրջելի կլինի Հայաստանի Հանրապետությունում։